Սարի հետևում շողերը մեռան, անուշ դաշտերը պատեց կապույտ մեկ, տխուր երեկոն զարկել է վրան, սիրտս կարոտով կանչում է քեզ եկ, խորհրդավոր է երկինքն երազում, վարսաթափ ուռի դողդոջուն եղեք, արծաթ խոսքերով աղբյուրն է խոսում, սիրտս կարոտով կանչում է քեզ եկ. Ծաղիկներն ահաքնքուշ փակվեցին, բացվեցին երկնի ծաղիկներն անհաս, սև տագնապները իմ սիրտը լցրին, արդյոք ուր ես դու իմ անուշ երազ, սիրտիմ, այդում ես դու եզուր կանչում, տես գիշերն անցավ աստղերը մեռան, մենավոր իմ սիրտ մոլորված թռչում, կարոտիդ կանչը չի հասնի նրան։ Սահուն քայլերով աննշմար, որպես քնքուշ մութի թև, մի ըստ վեր անցավ ծաղիկ ու կանաչ մեղմ իր շոյելով, իրիկնաժամին թփեր նորորող հովի պես թեթև, մի ուրու անցավ, մի գունատ աղջիկ ճերմակ շորերով, արձակ դաշտերի ամայության մեջ նա մեղմ շշնջաց, կարծես թե սիրո քնքուշ խոսք ասաց նիրող դաշտերին, ծաղիկների մեջ այդ անուրջ կույսի շշուկը մնաց, և ծաղիկները այդ սուրբ շշուկով իմ սիրտը լցրին։ Արդյոք նորից երազներն են թափառում, սիրո անուշ նվագներն են ինձ կանչում, դալուկ աշնան տխուր շողերն են մարում, սարից իջնող աղբյուրներն են կարկաչում, ես լսում եմ հիացմունքի մի շշուկ, արդյոք դու ես նորից հոգիս մեղմ հուզում, այն գիշերն է, այն հուշերն են տրտմաշուկ, այն աստղերն են ցուրտ երկնքում երազում, ես ընկած եմ անծայր դաշտում միայնակ, երազներս, երազներս, որ անցան, արդյոք դու ես գիշերի պես հերարցակ, գիշերի պես խորհրդավոր դյութական, դալուկ աշնան մերկ անտառն է շառաչում, լույս հուշերի վտակներն են կարկաչում։ Ինձ չես սիրում, ուրիշին, ուրիշին ես սիրում դու, և անզոր է ու չնչին կոդեմ տանջանքն իմ հոգու, դու անցնում ես ամեն օր, անցնում ինձ չես նկատում, և դարձել եմ ես սովոր կամահրանքի տանհատնում, քեզ խոնար ամեն անգամ գլուխ եմ տալիս խոնար, բայց ես աղքատ եմ այնքան, այնքան թշվար քեզ համար, ամենքինն ես, իմը չես, ամենքինն ես սիրում դու, ախ, ոսկով են գնում քեզ, անհաս սնորք իմ հոգու։
Moranal, Moranal ameninç, amenin Moranal. Çe sirel, çe xorhel, çapsu sal, heranal. Այս տանջող, այս ճնշող ցավի մեջ, գիշերում այս անշող, արդյոք կա իրիկվա մոռացման, մոռացման ոսկեշող, մի վարկյան ամենից հեռանալ, ամենին մոռանալ, խավարում, ցավերում քարանալ, մեն միայն, մոռանալ, մոռանալ ամեն ինչ, ամենին մոռանալ. Չսիրել, չտենչալ, չկանչել, հեռանալ. Ոչ տրտունջ, ոչ մրմունջ սգավոր, հերացիր, մորացիր ինձ ավետ, իմ ուղին միշտ մթին մենավոր, կգնամ իմ դժկամ ցավի հետ, իմ ճամփան անվախճան մի գիշեր, ինձ շոյող ոչ մի շող չի ժպտա, հերացիր, մորացիր, մի հիշիր, ինձ այդպես քրոջպես մի գտա. Հուսաբեք մութու մեկ թող լինի, իմ վերև թող արև չխնդա, լոք երկունք, լոք արցունք թող լինի, ինձ այդպես, քրոջպես մի գտա. Ես սիրում եմ մթնշաղը նրբագեշտ, երբ ամեն ինչ երազում է հոգու հետ, երբ ամեն ինչ խորհրդավոր ու խողուն ցնորում է կապույտ մութի աշխարում, չկա ոչ մի սահման դնող պայծարշող, աղմուկի բեր, մարդկային դեմք սիրտ մաշող, հիվանդ սիրտդ չի տրտնջում, չի ծավում, որպես երազ մոռացումի անձավում, և թվում է, որ անեզր է ամեն ինչ, որ ողջ կյանքդ է մի անսահման քաղցր նինջ. Ամեն վարկյան սիրով տրտում, ասում եմ ես մնաս բարով, որ բարևին իմ բոց սրտում, ասում եմ ես մնաս բարով, մնակ բարով, ասում եմ ես բոլոր մարդկանց չար ու բարի, տանջվող ու որբ ադամորդուն, ասում եմ ես մնաս բարով, մնակ բարով, ասում եմ ես ընկերներիս մոտ ու հեռու, ոսոխներիս չար ու արթուն, ասում եմ ես մնակ բարով, երկնի մովին, կանաչ ծովին, անտարներին խորումթին, գարնան ամպին լույս ոլորտում, ասում եմ ես մնակ բարով, ոսկե շղթայիմ հուշերին, իմ գիշերին, իմ փշերին, արտույտներին ոսկե արտում, ասում եմ ես մնակ բարով, ծաղիկներին դեռ չբացված, դեռ չկիզված հոգիներին, մանուկներին վառ խլրտուն,
אסומם יס מנק ברוף גנומם יס מימות השחש הרו ירקיש אל צ'ם גלו ברי הישקינט זר סשטום מנק ברוף מנק ברוף Իչնում է գիշերն անգութումը թին, և այգը բացվում դարն ու մահահոտ, բայց հրկես հոգիս մորմոքում այս տոտ, հավատում է դերքո առավոտին։ Թող գիտվի խավարն ավելի խրթին, և չարխինդ ճնշե հողն իմ արյունոտ, ու թող գա թե կա ավելի չար բոտ, մեխվի զող երկրի սանարգված սրտին, ուխտավոր անդուլ, դարերի ժարանք, մի հեկ նայիրցի գնում եմ անկանք, թող գուշկան գիշերն անհաստատ դավե, որքան մութս եվ այնքան ես համար, երկնիր իմ երկիր հավատովան մար, սուրպ է քո ուղին և պսակըդ վե։ Ես կանգնած եմ վայրի ժայրի կատարին, բարցր, բարցր հերավոր ու մենավոր, այնտեղ ցածում դերնիրում են դաշտը ձոր, դեր խավար է այնտեղ դաժան ու լրին, սակայն շուտով կատարներից հերանիստ, արևն այնտեղ հուր կթափե և ոսկի, և կցնցան դաշտերը լուրու հանգիստ, երկիրն անհուն կարոտ կենքի և խոսքի, Եվ դու կերքես զարտնած աշխարիմ առաջ, կրձգանք ես իմ ողջույնին սիրարատ, կլսեմ ես դարձյալ աղմուկ ու շարաչ, և կսիրեմ հեքիաթային առորյատ։ Լրություն է, մութ է այնտեղ, սակայն իմ սրտում արդեն արշալույս է հարություն, ողջույն ձեզ մութ հուղիներում երկրային, իմ եղբայրներ հեռուներում և բանտում։ Մենության խավար զնդանից կրկին ես վերադարձա հզոր և հպարտ, և ինձ ողջունեց աղմուկը զվարտ, ու նոր խնդության պայրեց իմ հոգին, անխոս տանջանքիս գիշերում անքուն, իմ հուրը վարեց մի պայծառ կարոտ, նոր սիրով լեցուն դարձա ես ձեզ մոտ, և նոր երգեր են հնչում իմ հոգում, եկա, որ այստեղ ձեզ համար այսօր հրեղեն խոսքեր կռեմ և խնդում, լսեմ հաղթական մարդի ցնծություն, տեսնեմ շարքերը ձեր հզորազոր, և լուսաբացին, երբ հոգնած լինեք, երբ քնած լինեք թշտամուց խապված, արևածակի ցնծությամբ արփած, կանչեմ ձեզ ճչամ, եղբայրներ, ելեք, միշտ նույն խոհերի շշուկին հլու, միշտ նույն կարոտի կսկիցը պահած, Ես դուրս եմ գալիս նորից շրջելու նեղ փողոցներն ու կրկեսները բաց։ Շփոթ նվագով աղմուկ ու սուլոց շարժում են առաջ օրը ժրաջան, բոցոտ խնջույքում ձլված խինդ ու կոց հյուսել են կյանքի կախարդված շրջան։ Հապճե փոսանքում և մարդ և անիվ, ալեկոծությամբ մի խայտանկար, խենդ փողոցների բավիղներն անթիվ, ջրերի նման խառնում են իրար։ Ամեհի ձայնով երկաթն է խոսում, պողպատն է ճչում շաչինով դողդոչ,
և բազմաղաղակ օրերի լեզուն հնչում է այստեղ որպես մարտագոչ։ Այս աղմկահյուս կյանքի խենթբոցում այրում է սիրտը սրբազան մի դող, հուզում է հոգիս մի վեհ հիացում և սարսափելին թվում է դյութող։ Մաշված է կյանքս վշտում անաղարդ և տարապանքի օրերում համար, բայց ցավաց սիրտս բացել եմ հպարտ նորից ու նորից սիրելու համար։ Ուզում եմ վաղված հնձության գուշակ, կարոտս նետած լուսեղեն հերուն, վարել երգերս որպես դրոշակ և մեռնել որպես հերոսն է մեռնում։ Զարթեք երգերիմ, ժամ է հնչելու, զինելու նորից գնդերը ցրիվ, մեռած սրտերը կյանքի կոչելու և բորբոքելու զայրույթ ու կռիվ։